Բարև, ես Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում։ Մինչև վիդեոին անցնելը հետևի իմ Instagram-ի էջին, անունը Էլին Մարտիրոսյանն է, լինքը կգտնես ներքևում։ Այսօր էլի իմ հյուրն է Էրիկը ու այս անգամ փորձելու ենք շատ ու շատ Kinder-ի բաներ, որոնք որ գտել եմ լրիվ պատահական, որտեվ ինձ թվում էր, որ չի, ստեղ չկան։ Այս մեկը իմ ու Էրիկի ֆավորիտն է, որը որ գիտենք, որ արդեն չի արտադրվում, բայց պատահական գտել եմ։ Արդեն եկեք սկսենք, այստեղ Էրիկը ունի նույնից, երկու հատ ենք վերցրել։ Երևի սկսենք ամենավատերից, հետո քիչ-քիչ անցնենք։ Վատ, վատ կա։ Չէ, բայց լավերից ամենավատ։ Առաջինը կսկսենք սրանից։ Այս մեկը երբեք չենք փորձել, ինձ թվում է այդքան էլ լավը չի լինելու։ Սենց բաներ ա մեջը ու ասում որ ընդհանրապես Kinder-ի գովազդ չի։ Սրան ա շատ նման ու մեջն էլ ոնց որ հենց այդ ջեմային բանից կա։ Ինձ թվում է սրան նման ա, բայց եկեք փորձենք։ Ու ի դեպ ասեմ, որ այս մեկը ճիշտ է մենք դրել ենք, բայց իրան ոնց որ ասեցին սառնարան չեն դնում, որովհետև ինքը սենց ա արդեն։ Հիմա փորձում ենք, գնացինք։ Ճիշտ էի ասում, սրան շատ նման ա, ուղղակի ոնց որ սրա վաֆլիով տարբերակ է լինի։ Մեջը վաֆլի ա, սպիտակ ինչ-որ բան, շոկոլադ ու այս վրայի պիստակները, պիստակ չէ, ինչ է, մի խոսքով դրանք ա։ Ամեն դեպքում ինձ թվում է սառած ավելի լավ ա։ Գնահատում եմ 10-ից 7։ Ինչքան ես գնահատում։ 10-ից 8։ Հաջորդը փորձում ենք էս։ Սրա նման բան էլի եմ փորձել, արդեն գիտեմ մոտավոր ինչ ձև ա լինելու։ Դու Mountain ես փորձեմ, ֆիրմայի։ Ինչ-որ տարօրինակ սենց լիմոնային, չգիտեմ ինչ հոտ ա գալիս։ Ասինչ հին հոտ ա գալիս։ Ինչ-որ բիսկվիտային լիմոնային հոտ ա։ Մեջը չգիտեմ ինչա, բայց շատ եմ սիրում այս կրեմը։ Լավ գնաց։ Ստիպի ա, փափուկ։ Շատ փափուկ ա, ինձ մենակ դուր չեկավ այդ լիմոնատիպի ինչ-որ համ ունի, այդ համը մի քիչ սենց բան ա անում, խանգարում ա։ Չէ, այդքան էլ Kinder-ի նման չի, այդքան էլ դուրս չեկավ, դրա համար գնահատում Լիմոնային համը չի համապատասխանում մի քիչ բանին։ Հա։ Դրա համար գնահատում 10-ից երևի 3 կամ 4, լավ, 4։ Ինչքան ես գնահատում։ 10-ից 5։ Հաջորդը եկեք փորձենք սա, ինձ թվում է սա շատ լավն ա լինելու, ինքը պինգուի ա կոչվում։ Այս ամենահետաքրքիրն էր, եթե անկեղծ, որովհետև գիտեի, որ կա։ Ամենահայտնիներից ա։ Բայց գիտեի, որ այս Հայաստանում չենք կարող գտնել, դրա համար հիմա կփորձենք։ Դառը շոկոլադի հոտ ա գալիս։ Հաչո դառը չի։ Շատ ահավոր դառը շոկոլադի ու կակաոյի հոտ ա գալիս։ Սովորական կակաո է դառը։ Գնաց լավ։ Փորձում ենք։ Ինձ այս սենց շոկոլադով բաները շատ ա դուր գալիս։ Ինձ թվում էր լավն ա լինելու, բայց այդքան էլ եթե անկեղծ դուրս չեկավ, որտեվ այդ դառնությունը շատ-շատ ա։ Մեջը ինչ-որ սենց բիսկվիտային բան ունի, ու հենց այս նույնի կրեմն ա, ուղղակի դառնությունը այնքան շատ ա, որ ուրիշ ոչ մի բանի համ չես առնում, դրա համար երևի 10-ից 4 էլի։ Ինչքան ես գնահատում։ 10-ից 9։ Լուրջ։ Շատ լավն էր։ Դառը համ։ Ամենասիրածս է Kinder Penguin, փոքր ժամանակվա բանը, սիրվածներից ա, այս Մաքսին։ Չէ, ինձ այդքան դուր չեկավ, որտեվ դառը համը շատ էր։ Հաջորդը փորձում ենք մեր կողմից ամենասպասվածը Մաքսի King-ը։ Փոքր ժամանակ իհարկե շատ ենք սիրել, բայց Ես միշտ բախվում ինքը ավելի շատ սենց պաղպաղակի նման է։ Ու մեջը սենց ջեմային բան ունի։ Ինչ լավ, սիրուն ա։ Ինձ թվում է ինքը ամենալավն է։ Ինքը շատ-շատ ա վրայի բաները, այդքան լավ չի ինձ թվում, հա։ Շատ-շատ ա արած սենց խիտ։ Դե բնականաբար սա առաջին տեղում է, չնայած որ շատ-շատ Փոքր ժամանակս հիշեցի։ Բայց շատ-շատ քաղցր ա ու սենց կոկորդը սեղմող քաղցրներից ա, ես որ այդքան քաղցրակեր չեմ, իմ համար տենց նորմալ ա։ Լավը այն ա, որ պաղպաղակի համ ունի ու ամեն ինչը սենց շատ համադրված ա, համ սենց այդ ջեմը, համ վաֆլի ունի ներսից, փափուկ, համ էս իրա մասը շատ պաղպաղակի ա նման ու դա է լավ, բայց շատ-շատ քաղցր ա իմ համար, չգիտեմ։ Ես գնահատում եմ 10-ից 9, որովհետև ամեն դեպքում շատ ենք սիրել, դու ինչքան ես գնահատում, 10-ից 10։ 10-ից 20։ Հիմա ասում ենք մեր համար հերթականությունը ոնց է սիրվածների։ Իմ համար առաջին տեղում է բնականաբար Maxi King-ը, երկրորդ տեղում է այս Crispy-ն, որովհետև նման էր նախորդին, երրորդ տեղում է այս Penguin, չնայած որ մի քիչ դառնություններ, բայց ոչինչ, և չորրորդ տեղում է այս молочный լոմտիկը, որովհետև սենց բաներ շատ ֆիրմաներ ունեն, կոնկրետ այս մեկը ինձ դուր չեկավ, ինձ ավելի շատ դուր է գալիս Mountain-ը, ոնց չեմ հիշում ոնց էր ֆիրմայի անունը, բայց այդ իրանցը շատ ավելի լավն էր, այս մի տեսակ այն չէր։ Քո համար ոնց է հերթականությունը։ Ամենաառաջին տեղում այս Maxi King-ը, Kinder, երկրորդ տեղում Penguin, որովհետև ինքն էլ է հին ու համով է, լավն է։ Երրորդ տեղում այս ճիշտ է հին չի, բայց այս Crispy-ն, իսկ վերջի տեղում այս Մոտավորապես նույնն է։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էի այսքան, հուսով եմ հավանեցիք, եթե էլի կուզենաք սենց վիդեոներ, անպայման կգրեք կոմենտներում, անպայման հետևեք իմ Instagram-ի էջին, անունը Էլին Մարտիրոսյանն է, լինքը կգտնեք ներքևում, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, պակա։ Պակա։